սիրելի հայանակներ, հարգելի գործընկերներ։ 2020 թվականի աղետալի պատերազմից հետո Արցախը թեվակոխել է ցանը Մարտարավերնինի շրջան, որոնց կարողացել են քիչ թե շատ դիմակայել ու պահել որوشակի ներքին ու արտաքին կայունություն։ Իսկ Ադրբեջանի կողմից Արցախ Հայաստանի կապող միակ ճանապարը Լաչինի կաշաթաղի միջազգային ճանաչված Միջանցկի տևական արգելափակումը տտեսական շրջափակում նո Արցախում բնակվող 120 հազար մարդուն հումանիտար ամենաթարբեր խնդիրների արchev կագնեցնելը եւս մի քանի ծույց դրեցին ադրբեջանի իրական նպատակները մտակա ու հերակա ծրագրերը Ավելի քան 70 նոր արցախցիները համառորեն պայքարել եւ շարունակում են իրենց պայքարը Մեր Սրբազան հայրենիքում արժանապատվորեն ապրելու եւ արարելու մենախնիների աջակմը սրբորեն Պահելու եւ մեր նհատակված քույրերի ու եղբայրների շիրիմներին տրված երդումն անխախտ պահելու համար։ Այս պայքարն անթաթար ու անդերջ է լինելու, այն կարող է ավարտել միայն հաղթանակով։ Այժմ կուտակված հարցեր կան, որոնց վերաբերյալ կցանկանայի ներկայացնել որոշ նկատառումներ։ Առաջինը՝ ինչ ունեն Արցախի թվական շրջափակման հետևանքով։ Ադրբեջանի կողմից Արցախը շրջափակելուց հետո Արցախում ներքին կյանքի հարաբերականորեն խաղաղ ու բնականոն ընթացքն ամբողջությամբ խաթարվեց։ Ոնցանք ներգրումների ու արտահանումների դատարյուսմ բացառությամ կարմի Խաչի միջազգային կոմիտեի Եվրոս խաղապահների կողմից որոշակի հումանիտար բերների ինթաթումներով սահմանապակ մատակարարման դեպքերի գիսվեցին բազմաթիվ ընտանիքներ, ցակեցին կենսական բազմաթիվ ամբրանքներից ուղղության հետ կապված խնդիրներ, իհայտ երկան հազարավոր նոր գործազուրկներ, գործնությունը դադարեցրած կամ նվազեցրած հազարավոր տնտեսավորվողներ, հասարակության շրջանում ցակեցին հոգեբանական խնդիրներ Ունեցան կլեկտրամատակարարման ու գազամատակարարման բարբերաբար ընդհատումներ, տրանսպորտի խնդիրներ, դոպրոսների մանկապարտեզների ու հիվանդանոցների բնականոն աշխատանքների խափանումներ։ Տնտեսությունը կրեց ավելի քան 150 միլիոն դոլարի վնաս եւ բազմաթիվ օղակի եւ անուղակի զրկանքներ։ Շրջապակումը խոշոր առումով Արցախի ժողովրդի վրա ունեցել է ազդեցություն հետեւյալ 3 ուղղություններով։ Ազատ տեղաշարժի համանապակում հոգեբանական ահաբեկչություն եւ կենսական ինտակառոցության աշխատանքի խაფանում։ Եթե առաջին եւ երկրորդի մասով կարողացել ենք քիչ թե շատ երկարաժամկետ շրջափակման դիմակայելու լուծումներ գտնել, ապա երրորդ մասով ունենք լրջագույն մարտահրավերներ, որոնք ստիպված են մեզ արագ ու վճռական որոշումներ կայացնել։ Կփորձեմ հակագծերը բացել ամտանգային առումով թույլատրելիության սահմաններում։ Հոնարի ինիցլարիությամբ խախանելով Հայաստանի զեկող էլեկտրամատակարարումը իշրշաբակման ողջ ընթացքում կանոնավոր կերպով խախանելով գազամատակարարումը Ադրբեջանական կողմը միտումնավոր հարունցել է շահառնական էներգետիկ ճգնաժամ որպես ճնշման հիմնական միջոց Այս ժամանակվանից մենք անցել ենք էներգետիկ համագործակցիկ ճգնաժամային կառավարման ամբողջ ցավալով ղորցարկելով տեղի հիդրոէլեկտրակայանները Եվ հնարավորինս համապակերպով սբարրում այթում տնտեսական խոշոր ձեռնարկությունների աշխատանքի կասեցման եւ հովարային անջատումների կերառման միջոցով։ Այս ողջ ընթացքում մեզ ցավալով պակասել է Սերսանկի ջրանբարի ջրային աշխարները, քանի որ անհամեմատ ավելի շատ ճյուր են բաց թողել մեր գլխավոր եկի գործնեյության համար, քան սերսանկ մտ գործող ջրային աշխարները։ Այժմ վիճակն արդեն քրիտիկական է։ Ինչ նշանակում է, որ Այսուետ ունենալու են էներգետիկ բաշարի ծառայեցողություն իր բոլոր հետևանքներով։ Գուզենին նաև ընդգծել, որ այս ընթացքում զգալի դործ է արվել կառավարության կողմից կանոնակարգելու շ Resource ապակման հարուցած ֆինդիների լուծման աշխատանքները։ Թեև դեռևս բազմաթիվ խնդիրներ կան, արձանագրվել են նաև անարթարության դեպքեր, սակայն կարող ենք ընդել, որ orezor պետական ծառայության արդյունավետության ակարդակը բարձրանում է։ Եվ դրան զուգահեռ ավելի են մեğմանում բնակության զերկանքները։ Շնորհակալություն իրենց աշխատանքային ու քարակացիական պարտականությունները պատշաճորեն կատարած եւ կատարող անձանց։ Իսկ ամբարի խիչ վարդը սեւորված եւ արտոնյալի անընդունելի մոլուծքով տարապող մի հայանկիսները դողոր առաջ դիտակցեն, որ այդ վարկով վնասում են հարինիկին ու հենց իրենց։ Քանի որ դողլացնում է մի շարքերը եւ բացասաբար են ազդում հասարակության հոգեբանական դիմադրողականության վրա։ Ասիա-Ամերիկա խին այնուամենայնիվ ունեն պայքարի ուժժարությունների պատрас ժողովուրդ, որը հստակորեն դիտակցում է ադրբեջանական ցեղասպանական նպատակները եւ մեր Կարմիր գծերը պատրաստ պաշտպանելու վերջիներիս։ Մյուս կողմից բնական իմ համարում ժողովրդի մեծագահ հարցերը պայքարի նպատակները, միջոցների ժամկետների, կարմիր գծերի, ռիսկերի եւ առընչուող այլ հարցերի վերաբերյալ Արկա տեղեկատվության եւ ցուլատություն ստամաներում հնարավորինս կպատասխանի այդ հարցերին պատրաստ լինելով նաեւ քննարկման այս եւ այլ ձևաչափերով Ինչ վերաբերում է Արցախի շրջափակումը Ադրբեջանի կարճաժամկետ ու երկարաժամկետ նպատակներին ապա ականհայտ է որ նմանօրինակ գործողություններով Ադրբեջանը հետապնդում է Արցախի ժողովրդի էթնիկ զտման նպատակ, չկա հայ Արցախում, չկա խնդիր դրամաբանությամբ իսկ ավելի միջնաժամկետ ու կարճաժամկետ կտրվածքում նրանք նպատակ ունեն նոր կեսական զիջումներ կորզել Արցախի Հայաստանից փոլուզել Արցախի ինքնիշխանությունը, տնտեսությունը, մեծացնել մեր քաղաքացիություն իրենցից, հոգեբանական ահաբեկչությամբ խթանել արտագաղթը եւ այլն այս առումով մեր պայքարի ռազմավարական նպատակը հայկական անկախ ու ամընտանք Արցախի պահպանումն ու ամրապնդումն է Իսկ այս բոլի գլխավոր նպատակը ադրբեջանական սանդրանքների վճռականորեն դիմակայելն է, որբեզի դուլ չտանք էթնիկ զտման քաղաքականության հաջողումը։ Այդ ճանապարհին կարևոր նպատակներից է նաև մեր կենսական շահերի ու կարմիր գծերի պաշտպանությունը։ Օժիա պորինի կիրառման արդյունքում 2020 թվականին ստեղծված իրավիճակը չի կարող եւ չպետքի ճանաչվի որպես հակամարտության համընդգրկուն կարգավորման մեկնակետ։ Արցախի հանրապետության ղարքավիճակն առաջավ պես կարիք ունի միջազգային ճանաչման, արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը հարգելու հիման վրա։ Պայքարի գլխավոր միջոցն արցախում հաստատակամորեն ապրելն է առանց տրվելու հոկեբանական ճշմարտարաբնույթ այլ սադրանքների։ Երկրորդը կենսական շահերի ու կարմիր գծերի անկոտրում, պաշտպանությունն է՝ ցույլ չտալով դրանց անդառնալի ոտնահարումը։ Իսկ երրորդը Ադրբեջանի հանդեպ միջազգային գործնական ճշմարան ավելացումն է, որտեղ Հայաստանի հանրապետության և սփյուռքի դերը ակնկալի է։ Այսօր մենք զգալի հույսեր են կապել միջազգային ճշմարան հետ, ցանկայն բարի ու երբեմն ողջ հայտարարություններից անդին գործնական քայլեր չենք տեսել։ Այնուամենայնիվ շարունակում ենք մեր ջանքերը նայ միջազգային իրավական ճակատում եւ այդ առումով հաստատված ողջունել ու է Իրմաքի արդարադատության միջազգային դատարանի 3-րդ որոշումը ճանապարհի բացման պահանջով որը սակայն կարող է մեծ արժույքներ ապավովել մի այն միջազգային հանրութեան ազդեցիկ դերակատարների քաղաքական ամուր կամքի եւ գործնական քայլերի արկայության պարագայով ամեն դեպքում անկախ Ադրբեջանի ծուսաբերած պատասխանատվությունից ու բարքից սա պետք է համարեն միջազգային իրավական հարթակում կարևորագույն հաղթանակ որոնուն ունի առանձին իրավական արժեք ու նշանակություն ոչ միայն այսօր, այլ վաղը։ Մեր պայքարի ռազմավարական նպատակին հասնելու համար պետք է երկար ճանապարհ անցնենք։ Հաշվի առնելով հակամարտության բարդությունը, ադրբեջանական հայացք քաղաքականությունը, տարածաշրջանային աշխարհակայական միջավայրի անկայունությունը եւ մեր նետքին խոցելիությունները։ Եվ շրջապատման այս պայմաններում Մեծ պայքարը արդեն բավականին կանխարգելիչ արձակներ에 ապավովել եւ որոշակի դրական միտուններ կան, որ առաջկա օրերին աշխքնաժամային իրավիճակը կարող է զգալիորեն ողջմանալ, ընդ որում առանց մեր կենսական շահերն ու կարմիր գծերը խախտելու կամ վնասելու։ Այնուամենայնիվ մենք խնդիր ունենք ապավովելու որոշակի կայուն ու կանխատեսելի միջավայր առաջկա ամիսների միգուցե նայ 1-2 տարվա ժամանակահատվածում։ Կան դեր չի կայունացել խիստ փխրուն աշխարակարգը եւ չեն կարողացել նշանակալի օրին բարձրացնել մեր ազգին դիմադրողականության մակարդակը։ Իսկ այս ողջ ընթացքում մեզնից բանջում է առանձնահատուկ զգոնություն, ճկունություն, հերոսություն եւ ռազմավարական համբերություն, որոնք է մեր պայքարի կարմիր գծերը։ Արցախը մեր ժողովրդը պետք է ապրի ինքնիշքան անվտանգ və արժանապատիվ կյանքով։ Մենք պետք է ունենանք իր քրոշման ու սեփական ճակատագիրը մեր հայրենիքում դոնորինելու երաշխավորված իրավունք։ Մինչև հակամարտության համափարփակ եւ վերջնական կարգավորումը ստացվում պետք է անշեղորեն պահպանվի, իսկ խախտողները պետք է ենթարկվեն են միջազգային ամենակոշտ արձագանքի ու պատասխանատվության։ Հանային իշխանությունը պետք է իրականացվի Արցախի հանրապետության саմանադրությամբ եւ օրենքներով սահմանված կարգով։ Արցախի ներքին կյանքում ցակող հարաբերությունները պետք է կարգավորեն բացառապես Արցախի օրենսդրության իրավական ողակարքի շրջանակներում։ Մեր պետական խորհրդանի ներյնական պահպանման, ծրբության և ամենայն պատասխանատվությամբ։ Ինչպես են տեսնում Ադրբեջանի և Արցախի միջև երկարադտև հակամարտության և առընշոխ խնդիրների կարգավորումը։ Մենք պատրաստ ենք Ադրբեջանի հետ երկխոսության և հակամարտության կարգավորման, սակայն մենք ունենք հստակ սկզբունքներ ու կարմի կծեր որենք բխում են Արցախի ժողովրդի հիմնարար դիառումքներից, քենսական շահերից ու պահանջմունքերից։ Այդ համատեքստում երկխոստությունը եւ հակամարտության կարգախոռման համար անհրաժեշտ է հաշվярնել հետեւյալ հիմնական հանգամանքներ։ Առաջին Արաջին հերթին անաժիշտի ապավել կայուն եւ փոխվստահելի միջավայր, բացառելով սադրանքները, ուժի կիրառման դեպքերը եւ հոգեբանական բռնության դրսեւորումները, որเปզի հնարավոր լինի քննարկել երկուստեք մտահոգող գույնցուն ունեցող հարցերը։ Եթե առավել նեղ ու առօրեական հարցերը հնարավոր է քննարկել լուծումներ գտնել բար շփումների միջոցով, ապա առավել գլոբալ եւ հակամարտության լուսման ուղղված հարցերի քննարկման համար կարևոր է մեր համար ու միջազգային համառության մասնակցությունը։ Եր խոստության արցունավետություն եւ, և կոգմերի շահերի պաշտպանվածությունն ապահովելու այդ ընդհանացում ճնշումների ու հարկադրանքի հավանականությունն նվազեցնելու համար եւ նաեւ շրջապակումը պետք է վերացվի եւ Արցախը պետք է ունենա անխափան ու անսահմանափակ ծամակային հաղորդակցություն Հայաստանի Հանրապետության հետ առանց ադրբեջանական կողմի որևէ ներգրավվածության նրանց մաստարակության միակ ձեւը նոեմբերի 9-ի երակոմ հայտարարության դրույթների Պարտաճանաչ կատարումն է, որի ընդհանցում Ադրբեջանը պետք է երաշխավորի երթևեկության ամտանգությունը, զերծ մնա խոչընդոտներ հարուցելուց։ Պետք է երաշխավորեն նաև ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող Հայաստանի ցարցախ եկող կենսական յենթակառուցվածների ամտանգությունը եւ բնականոն աշխատանքը, լրիվությամ վերականգնելով գազամատակարարումն եւ էլեկտրամատակարարումը եւ բացառելով դրանց խափանման նոր դեպքերը։ Կարևոր է շեշտադրել Ուրայ դենթակառուցվածքների խაფանման պատճառով, ինչպես նշեցի, Սարսանգի ջրամբարի ջրային աշխարները գտտուկ նվազել են, ինչը ղառնան ու ամրան ըլճագուն ճկնա։ Ժամը ստեղծելու Ադրբեջանցի հողօգտագործողների համար, քանի որ Բավարար ջրային աշխարք չլինելու տասնյակ հազար հեկտար հողատարածքների ողոգման համար։ Մելប៉աշտոնական երկխոսությունը կարող է կայանալ միջազգային համապատասխան զեվաչափի շրջանակներում, որը կարող է լինել փոխանցունելի սկզբունքների միջազգային իրավունքի նորմերի հիման վրա ներառյալ իրավահավասարությունը։ Իհարկե, ինչպես այդ պատերազմյան շրջանում հիմա էլ չենք ծառում հսկարիքի որոշակի դրվագային հաղորդակցություն Ադրբեջանական կողմի հետ հումանիտար եւ տեխնիկական հարցերի շուրջ, սակայն դա չի կարող փոխարինել հակամարտության քաղաքական հարցերի շուրջ երկխոսությունը։ Բանակցային պատվիրակությունների կազմերը պետք է որոշեն բացառապես կողմերի կողմից, ինչը նշանակում է, նայի, որ Ադրբեջանը չի կարող միջամտել Արցախյան պատվիրակության կազմի ձևավորման հարցում, եւ նույն դրամաբանությունը վերաբերում է նայի Ադրբեջանական պատվիրակության ձևավորմանը։ Պետք է ապավել Արցախի Պաշտպանության Ուղղիչի միջազգային հանրության մեջ այդվում Մաքի կարուսների ներկայությունը ն Արցախում իջը կապավի թե ամտանգության Տեզագազման կարևոր երաշխիքներ Արցախի ժողովրդի համար։ Հատկանշական է, որ Արցախը աշխարհում միակ չճանաչված պետությունն է, որը ունի ոչ մի միջազգային ներգրավվածություն, չի տանվում նույնիսկ միջազգային հումանիտար օջակցություն, բացառությամբ Կարմին խաչի միջազգային կոմիտեի խիստ համանաֆակ առաքելությունից։ Եվ ցուն եր խոստցիան եւ հակամարտության համապարփակ կարգավորման համար խիստ անաժիշտություն է որ բացառի ուժի ու ուժի սпарնալիկի գիրառումը որը պետք է իր աշխարհovas լինի անվտանգության միջազգային երաշխիքներով այդում ռուս խաղապակների առաքելության արցունավետության բարձրանացում։ Արցախի ժողովրդի ինքնորոշման եւ սեփական ճակատագիրը տոնորինելու իրավունքը սակարկման ենթակա չէ։ Դա մեր ժողովրդի բնական ու հիմնարար իրավունքն է, ամրագրված նաեւ միջազգային հանրային փաստաթղթերով։ հանր� Արցախ երբեք չի հրաժարվելու իր ինքնիշխանությունից եւ չի կարող որեւէ խոස් լինել հարևան Ադրբեջանի հետ ինտեգրացիայի մասին։ Սա կամակոր որոշում կամ դիռկորոշում չէ, այն հիմնված է բացառապես արցախային, ցեփական հայրենիքու մեջ ժողոթի իգնորոշման, անվտանգ ու ազատ ապրելու իրավունքից, բացառազակ հայատացյունովը հիմնված ադրբեջանական համակարքային քաղաքականությամբ պայմանավորված գոյաբանական լրջագույն վտանգների կանխման անհրաժեշտությունից։ Արցախի հանրապետության ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման փաստի միջազգային ճանաչումը ու պաշտպանության դրամաբանությունից որևէ այլ գործընթաց կամ լուծում մեր կողմից անընդունելի է, քանի որի անկասկած տանելու է Ադրբեջանի կողմից Արցախի հանրապետության բնակչության էթնիկ բնաջնջմանը։ Ինչ կարող են անել Արցախի համար Հայաստանն Սփյուրքը՝ պատասխանենք այս հարցերին։ Նախանաժիշտ է գիտակցել, որ Հայաստան Արցախ Սփյուրք երա միասնությունը պետք է փայփայել ու զորացնել։ Քանի որ դա միջազգային շահերից է բխում եւ անթոլյատրելի է այդ երեքից որևէ մեկի վերաբերյալ որպես լրիվ առանձին կանխարգող միավորի։ Այո, Արցախը բացառիկ նշանակություն ունի հայ ժողովրդի համար։ Օբյեկտիվ իրականուց ելնելով Արցախը ձգտում է ինքնուրույն հանդես գալ սեփական քաղաքներ ու լուսանարցում եւ բարձրացնել միջազգային սուբյեկտանության մակարդակը, ցանկան առանց հայաստանի ու սփյուռքի մշտական աջակցության եւ օգուցության Արցախը չի կարող հաջողել։ Իսկ Արցախն էլ իր բաժին պատասխանատվությունն է ստանձնում համաշխային շահերի պաշտպանության գործում։ Ինչի արվում ամենտանգության ապահովման ուղղությամբ։ Զգալի աշխատանք կատարվել եւ կատարում է ամենտանգության սեփական համակարգի արդյունավետության բարձրացման ուղղությամբ։ Սակայն հաշվի առնելով այդ թեմայով արկա խիստ զգայուն հարցերը, նախընտրելի է դրանց մասին քիչ խոսել եւ շատ աշխատել։ Անցախում ապրող յուրականչուր ողունի ու կյանքի իրավունք, որից ծնում է դրա դեմ ուված արձակումներից ու ոտնձգություններից ու ու այդ իրավունքը պաշտպանելու համընդհանուր ինքնապաշտպանության իրավունք։ Այս իրավունքը անկախելիորեն մեզ ուղեկցելու է այնքան ժամանակ, ժաման քանի դեռ արկայ է մեր քաղաքացիների կյանքի ու առողջության ու ուղված վտանգը։ Այնուամենայնիվ մեր խոցելության աստիճանը նկատի ունենալով Անորոշ է դիտակցել, որ մեր անվտանգության արտակին երիերաշխիքները երկար ժամանակ կարևորագույն դեր են խաղալու մեզ համար։ Ոստի ջանքերին գործադրում բարելավելու ռուս խաղապահների առաքելության արդյունավետության ակարդակը, ինչպես նաև քննարկում ենք միջազգային քաղաքական այլ երիերաշխիքների կերարման հնարավորությունները։ Թեև Ադրբեջանի հետ հակամարտությունը մեր գլխավոր մարտահրավերն է, որը բացասաբար է ազդում Արցախի ժողովրդի կյանքի բոլոր ոլերտների վրա, Այնուամենայնիվ մեր ներքին հիմնախին դերերը նույնպես կարևոր նշանակություն ունեն ավելի ամուր ու զարգացած ապագա կերտելու ճանապարհին։ Ավելին, դրանք ուղղիղ կերպով անդրադառնում են նաև անվտանգային ու արտաքին քաղաքական հարցերի լուսման ճանկերի արդյունավետության վրա։ որոնք են ներքին կյանքում առաջնային մարտահրավերներն ու անելիքները։ Նախ պետք է արձանագրել որխորքային առումով Արցախի ապագայի հարցում միասնական դիրքորոշումի արկավող հասարակության միջ Եվ այ այ դում քաղաքական համակարգում։ Սակայն խնդրալույց է որ տարբեր շահկումների եւ բամբասանքների ազդությամբ այս թեման եւս ունի մն պարակտումներ են հրահվում հասարակության մեջ, ընդ որում ցավալի է որ դարվում է ոչ միայն ադրբեջանական կողմից, այլ երբեմն հայկական շրջանակներից։ Փոխադարձ արգանքն ու հանդուրժողականությունը շատ կարևոր է ներսում։ Բոլորը պետք է գիտակցեն որ մենք ներսում ճնամիներ ունենք։ Մենք ընտրել ենք մեր հայրենիքում ապրելու եւ պայքարելու արժանապատիվ ճանապարհը եւ բոլորս պայքարին նույն շարքում ու դիրքերում ենք գտնվում։ Ոստի ակնկալում ու պահանջում եմ, որ բոլորս վարվեն կորպ պայքարի դրամաբանությամբ, միասնական լինելով մեր նպատակների ու արժեքների շուրջ, ոչ թե անձանց այդ թվում ինքանու որ մերքին պարակտումների գլխաւոր պատճառը սովորաբար լինում է ազնավորված մտեցումների մեջ։ 2020 թվականի նոյեմբերինից հետո Արցախի հանրապետության archiviato ծառացած կարևորագույն հրամայականներից էր ներքին համերաշխության ու միասնականության ապահովումը։ Ներքինի archiviato ծառացած քննություններ արժանապատվություն եւ անցունցում հաղթարելու համար։ Այդուանդերց հանրության շրջանում ձևավորված դժգոհությունն ու միմիասնականությամբ անվստահության մտնոլորտը Ձերևը դե շاؤنակում է պահպանել ինչը պարտադրում է իշխանություններին հավելյալ քայլեր ձեռնարկել Արցախյան կյանք կյանքի կայունությունն ու տևական խաղաղությունը ապահովելու ուղությամբ։ Մենք պետք է ընդունենք, որ ու 2020 թվականի 44 օրյա պատերազմից հետո Արցախում ստեղծված իրավիճակում Արցախի հանրապետության ճանաչման դրությամբ ստեղծված ժողովուրդային իշխանությունն ու արտահայտող պետական մարմինները ամբողջապես չեն արտացոլում հանրային դրամատուրգությունը։ Որոշ դեպքում ունեն վստահության անանջատության չափ, ինչը մեր օրյա անորոշությունների եւ անընդհատ փոփոխվող պայմաններում հաջող ցնում է օբյեկտիվ եւ սուբյեկտիվ դժգոհության ալիքներ, հանդեսնում պորտումների ներքին ցնցումների։ Մյուս կողմից մենք պետք է հասկանանք, որ Արցախում ներքին անկայունությունը ցնցումներն ու հակադրությունները լրջագույն վտանգ են ներկայացնում եւ կարող են երկականորեն вноասել մեր շահերիին։ Արտակին ուժերի մոտ առաջացնել մտեցումների, վերաբերմունքի եւ դրամաբանությունների փոփոխություն, որոնք կարող են անցանկալի անց հետևանքներ առաջացնել։ Մենք ց որթեգրել են ազատությունը, հարգելու քաղաքականությունը եւ նույնիսկ 44 օրի աղետալի պատերազմից հետո մարդու իրավունքների պաշտպանության հարցում ոչ միայն որևէ նախ չեն կատարել, այլ արտակին լսարանից հաջող նույնին ստացելին դրական արձագանքներ։ Հետեւաբար մենք պետք է փորձենք առաջելալ գույնը պատասխանատվության վերաբերել եւ մեր երկրի հեղինակության միջազգային արգին եւ ներքին քաղայնության պահպանման անանձնացտությունը։ Վերջին օրերին հանդիպել եմ Արցախում գործող քուսակցությունների ազգային ժողովում ներգրաված քաղաքական որոշ ուժերի ներկայացուցիչների հետ, ներկայացրել երկրում ստեղծված իրավիճակը, ներքին ու արտաքին վտակներն ու մարտահրավերները։ Աർձագանքել եմ հանրային սեկտորի ներկայացուցիչների հայտարարությանը, Հանդիպել եմ նրանց հետ, ունտունել եմ երկրի ներքին կյանքում առաջացած բևեռվացություն, բեվերվ, հասարակության բարակվածություն եւ հանրության շրջանում ապակայի հանդեպ հավատն ու հույսը ամրացնելու հրատապ անարժշտության մասին ըմբունները եւ դրանց վրա հիմնված Արցախի հանրապետության շրջանի ներկայացուցինից կազմած նախագահին կից խորհրդատվական մարմինը ստեղծելու պահանջը, որը պետք է ճառայի որպես երկրի ներքին ու արտաքին քաղաքականության առնչող խարցերի քննարկման հարթակ ունենա հանրային վերահսկողական առկայացված լրցակներ, խորհրդատվության, առաջարկություններ ներկայացնելու առանցքային ու ցանարակշիռ իրավունք։ Նախաթեսում եմ այդ մարմնին մասնակից դարձնել անհամեմատ ավելի շատ հարցերի ու խնդիրների քննարկման, ոչ միայն որպես խորհրդատվության կամ առաջարկություններ ներկայացնողի, այլ նաև ճարբեր գործընթացներ որպես ամիջական մասնակիցների։ Մենք պետք է շարունքենք համոզենք, որ առանց նրանց կարծիքի հաշվի առնելու քիքունքուն ոչ մի հարց չի քննարկվելու եւ արցախի արցախ հայության ճակատագրի վերաբերյալ որևէ որոշում չի կայացվելու։ Արաջկա օրերի մեկնարկելու այն այդ գաղափարի իրագործման աշխատանքները։ Խորհրդատվական այս մարմնի ստեղծման մասին հիմնախորթ հայտարությունից հետո հնչել են տարբեր տեսակետներ, բարձացվել են մտահոգություններ, իբր սոմանադրական մարմինների լեզուորությունները կրճատելու, այլ մարմիններին փոխանցելու անթոլատերության մասին, ոմանք նույնի սկսել են տերախավորեն նախաձեռնող խմբին։ Իրականում սակայն խոսքը եւ նախաձեռնությունը ոչ թե պետական մարմին լիազորությունների կրճատման մասին է, այլ հակառակը դրան ստիացումը վերահսկողության տակ պահելու։ Եթե աննայն իշխանությունների մոտ արդեն կան նման հակադրություն, ստեղծվելիք խորհրդատվական մարմնի առջությամբ նշանակում է, որ հանրության իդեամս նախաձեռնող խմբի պահանջը այդ առումով ամբողջությամբ հիմնավոր ու արդարացված է։ Նշանակում է Ճիշտ ճանապարհին ենք եւ ծեցելինք մարմինը ունակ է լինելու ցարել որպես բավարար զսպողուշ։ Մեր ամ համերաշխությունը, ապակտվածությունը, միմիասնական մտishnaմակն ու ատելությունը, անձնականը պետականից գերադասելու մտեցումները եւ այս ամենի համադրությամբ աջ ձևավորված ներքին կյանքի մտնոլորտը ողակին նվերը մեր հակառակորդներին, մեզ նվաճելու իրեն ցրագիրին իրագործելու գործում։ Ամեն անգամ տարբեր իրավիճակներում համոզում եք, որ ընդամենը մի քանի օկու ջանքերի Մեր տերում ինչպես մեծ արցունքների ապառում ոչ մի այն ներսում այլ ե միջազգային հարթակներում եկեք համախմբվենք եւ նորից ցանկ անհաղթելի լինելու զգացումը մեկ անգամ եւս հայտարարում եմ ես ջանք ու եռանդ չեմ խնայելու անելու եմ հնարավորն ու անհնարինը արցախում ներքին համերաշխությունն ու միասնականությունը իրականացնելու առումով եւ առաջկա բոլոր քայլերը սողվալ ելնելու առաջնահերթ հենց դրանից սրանք լո խոսքեր չեն բոլորս պետք է փոխվեն այդում ես եւ իմ առաջակալ քալերը համոզիչ կերպով դառնալու են այս խոսքերի ու հայտարարությունների գործնական արդյունকতা Վերջին օրերին նախաձեռնված համանահդրական բարեփոխումները դարձել են բռուն քննարկման առարկա Ոմանք քննադատում են ոմանք ցարեհեղականացնում ոման ոմանք կարևորում ու նշանակություն են տալիս Այնուհետ դեռ պետք է ասեմ որ համանահդրական ցանկացած փոփոխություն պետք է միտված լինի մեր երկրի ներքին կարինությունն ապահովելուն քանխատեսող ըտանկները դեմոգրավելում ամեն դեպքում վստահում եմ որ արցախում որևէ մեկի կամ որևէ խմբի կամ ուժի շահերը спаսարկելու համար համանդրական փոփոխություն չի կատարվելու դա բացառվում է մենք համանդրական փոփոխություններ անելու ենք եթե իրապես դանկ դրա հրատապությունը կարևորությունն անհրաժեշտությունն է ներպետական կյանքում մենք շառնակում ենք, ենք լրջագույն խնդիրների բախվել սոցիալական արդարության իրավունքի գերակայության Համանadrական սկզբունքների լեարժի կիրгаցման հարցում։ Իհարկե բազմաթիվ են դեպքերը, երբ անարթարության կամ անվստահության mass-ին հայտարությունները ճունեն օբյեկտիվ հենք, կամ են կամ մտածածին են։ Ներկայացում են քաղաքական կամ այլ նկատառումներով, բայց սա իևս պետության ու մեր բոլորի խնդիրն է։ Մյուս կողմից, երբ անարթարության դրսևորումները շատ են, դրանց մեջ դժվար է տարանջատել օբյեկտիվն ու սուբյեկտիվը իրականն ու կեղծը։ Եթե աբար առաջիկա մենք պետք է այնպեսի քայլեր ձեռնակենք, որ արդարության իրավունքի hierarchy-ան օրինքի արժե բոլորի հավասարության իրավական սկզբունքները կյանքի կոչվեն, ոչ թե լսելու համար հաճելի հայտարարությունների տեսքով այլ ունենան գործնական ու շոշափելի արդարություն։ Այս ամենն իրականություն դարձնելու համար առանձնահատուկ նշանակություն ունի պետական համակարգում կառկափահությունն աշխատանքի ռացիոնալ կազմակերպումը Պետական իշխանություն քաղաքացի առողջ և վստահելի կերպով աշխատանքի նվիրվածությունն արժույք։ Սիրելի հայնակիցներ, Վերջին շրջանում Արցախի հետ կապված ամենաքննարկվող թեման դարձել է իմ եվրոպեն եվ վարթանյանի հարաբերությունները։ Վերջինս պետական նախարի պաշտոնում գտնվելը Պաշտոնից ազատելու շուրջ լուրերը Հերթական անգամ մենք ականատես եղանք, որ մեզանում կամ Մարտիկ եւ Ուժեր, որոնք իրենց քաղաքական ամբիցիաները բավարարելու քոչիների նկատմամբ ազնական ատելություն ու չճտամանք ցուցադրելու համար ունակ են ոչ միայն անգամ խորտակելու սեփական երկիրը ոդնատակ տալու մեջ ժողովրդի շահերը։ Այս ճակերտավոր պայքարում նոմա Մարտիկ եւ Ուժերը ունեն առավելություն այն առումով, որ իրեն կարող են բավարարել սեփական ցանկությունները պետությանը։ Մեր ժողովտին վնասը լոհաշվին, միջերմենք նկատի ունեմ պետական մարմիններն ու պաշտոնատարանձին ունեն նման քայլերի դիմելու բարոյական եւ իրավական հնարավորություն։ Նման բավածքը դժբախտաբար կարող են ցուսաբերել շատերը, բայց ոչ երբեք Ռուբեն Վարդանյանը։ Ռուբեն Վարդանյանը իմ ամենամտերիմ ընկերներից է, անբացառիկներից, ով որոշեց Արցախ թեղափողվել ու այստեղ ապրել մեր ժողովրդի համար ամենադժվար ու ամենաօրհասական պահին։ Լուրը ինձ համար ցնցող էր եւ այդ որոշման մասին անձամբ Ռուբեն Վարդանյանից լսելուց հետո ա մինջապես araչարկեսցի ներգրավել պետական համակարգում պետական ախարի պաշտոնում Ճանաչելով Ռուբեն Վարդանյանին համոզվացել որ նա վարքյան անգամ չեր տատանու այդ պատասխանատվությունը ստանձնելու araչարկի շորժը Մտքից դիտավորյալ ղեգաթուրումն ու կեղծ մեքնաբանությունները բացառելու համար պետք է շեշտեն որ մեր պայքարը սկսելու պահից Ռուբեն Վարդանյանը իր մեջ Եվ իր դեմքով ալևս ամփոփում էր Արցախը եւ մեզնից յուրական ճուրին իսկ Արցախցուն հաթուկ չէ ինքն իրեն կամ ընկերօջը դավաճանելը Այս ողջ ընթացքում ես եվրոպեան Վարդանյանը եղել եմ միասին ամենօրյա ռեժիմով հետևելով ինչպես Արցախում այնպես էլ արտաքին աշխարհում տեղի ունեցող իրադարձություներին զարգացումներին մշտապես մտքեր ենք փոխանակել ստեղծած իրավիճակում լուսումների շուրջ Ես շնորհակալ եմ պարոն Վարդանյանին այն բանի համար, որ ինչպես ընկերական, այնպես էլ գործընկերային հարաբերություններում նա մշտապես առավելագույն çափով ձգտել է կիսել պատասխանատվությունը ինքս այդ եւ ոչ թե համանդրական նորմերի վրա հողոմանելով փորձել բարթել ինձ վրա։ Բայց մույս կողմից նագիտակցումով եւ ըմբռնումով էր մտենում նայ վարչախում ծեսված իրավիճակի եւ հետագա բոլոր քննիերի համար իմանական պատասխանատվության ծավալին ու çափին։ Այս ողջ ընթացքում ես մշտապես քննարկում գնահատում եւ երկրութեան ըն ընթարկում այն բոլոր խնդիրները, որոնց գողություն են ունեցել ու լրացուցիչ ձևավորվել են Արցախի շրջապահումից հետո։ Հետևել եմ Արցախի եւ Հարավային Կովկասի շուրջ աշխարհական վերչին զարգացումներին, անց եմ կացել մի շարք հորդակություններ եւ դրանց մասին ներազեկել նաեւ Ռուբեն Վարդանյանին, ունեցել ենք համատեղ քննարկումներ։ Թեև մեն հետագա հալերու ճանապարհի կառոցման ձևի վերաբերյալ մեզնից ուրախանչուր կարող է ունենալ ուրույն տարբերակ այնուանդերս Ռուբեն Վարդանյանը Ըմբռնումով է մտեցել իմ դեր քորոշմանը ընդունելով որ ամեն դեպքում իրավիճակին ամենախորը դիտապետում եմ ես ի պաշտոնե տեղեկացված եմ առավելագույն ճափով եւ տեղեկատվության համակողմանի ու խորը գնահատականները առավել ամբողջական կարող են տրվել իմ կողմից Իտակ ցոլով Արցախի եւ մեր ժողովրդի հանդիպ պատասխանատվությունը եւ Արցախը զարգացնելու եւ առաջկա մարտահրավերներին դեմոգราվիլուն պատրաստ լինելն ապավելու փոխարեն մեր բոլորիս պետության առանց փակագծեր բացելու բոլոր հառողներով դեմոդրոգականությունը չսպառելու համար որոշում եմ կայացնել Ռուբեն Վարդանյանին ազատելու պետական նախարի պաշտոնից Թեև որ գրեթե 4 ամիս առաջ ես ինքս եմ նշանակել պարոն Վարդանյանին պետական նախարի պաշտոնում Аப்பா պետք է ես գծեմ, որ այս ժամանակվա եւ ներկա իրավիճակները մեծապես տարբերվում են եւ արտաքին եւ ներքին առումներով։ Այնուամենայնիվ ես ցարծում գնահատում այս ընթացքում պարոն Վարդանյանի ջանքերը թե Արցախի վերաբերյալ միջազգային իրազեկության բարձրացման, եւ թե շրջաֆագման ընթացքում ներքին բազմանդիմ հիմնախնդիրների լուծման ուղղությամբ։ Օրեր շարունակ այս թեման շրջանառում են մամուլում ամենատարբեր մեկնաբանությունների զուգորդում։ Ումանք մտահոգում են Ռուբին Վարդանյանի համար, ումանք փորձում են այս որոշումը ներկայացնել որպես պայքարի ոգու ջլատում, նույնիսկ ան այնպիսիները, որոնք հայտարարում են, որ սա Ադրբեջանի թելադրանքի կատարումն է։ Չցանկանալով անդրադառնալ այսպիսի բնութագրությունների հեղինակներին, ձեր մնալով նրանց օրակոմներ ու գնատակարներ տալուց ընդամենը կասեմ, որ ովև է մեքը չի կարող ավելի մեծ ցավ ապրել այս որոշումից, քան ես։ Ասեմ նաեւ որ ես իմ քայլերուն ու որոշումները բացի Արցախի ժողովրդից ու պետական արմիններից որևէ մեկի հետ չեմ քննարկում ու չեմ համաձայնեցնում։ Ռուբեն Մարտանյանին պետական նախարարի պաշտոնում նշանակել եմ իմ որոշմամբ եւ առաչար կարել եմ իմ նախաձեռնությամբ։ Այն հավանության էր արժանացել Արցախի ժողովրդի կողմից նման որոշումը կայացնելու ժամանակ գիտակցել եմ Ադրբեջանում եւ այլ տեղերում քընդիրների ծակման հավանականությունն ու հնարավորությունն, բայց ոչ ոք ինք չեր խանգարել ու չեր կարող խանգարել նման որոշում կայացնելու համար։ Ինչ վերաբերում է մեր ժողովրդի պայքարին, ապա այն երեք չի ցսվել եւ այս առումով մեր պայքարը չի կարելի ազնավորել։ Մեր պայքարունի դարերի պատմություն եւ այն երբեք ինձանով կամ Ռուբեն Վարդանյանով կամ ուրիշներով պայմանավորված չի եղել։ Այդ պայքարը կա եւ լինելու է անկախ մեզանից։ Մեր ժողովրդի պայքարը անկոտրուն է։ Մստայեմ Ուրբեն Վարդանյանը մնալու է Արցախում եւ իր ակտիվ հասարակական գործունեությամ բազմապատկելու է Արցախի զարգացման ուղղած իր ջանքերը։ Իմ անձնական հարաբերությունները մտնում են բարձր մակարդակի վրա եւ ես մեծապես կարեւորում եմ պետական մարմինների ու աշտոնյաների ակտիվ համագործակցությունը պարոն Վարդանյանի եւ նրա գլխավորած բազմատիվ կազմակերպությունների հետ, քանի որ նա հայրենիքի նվիրյալ է եւ դիտարկում եմ, որ Արցախի արժեքը ոչ այլ ճոռթի համար է։ Ինչ վերաբերում է արտաքին քաղաքական կուրսի շուրջ իմ Յովրեմ Վարդանյանի տարածանույթների վերաբերյալ շահարկումներին, ապա նշեմ, որ երկուսի զրազմավարական նպատակն Արցախի հայկական անկախ ու ամտանկ ապագան է։ Երկուս╚ունենք նույն ընկալումը՝ Արցախի ժողովրդի քենսական շահերի ու կանմի գծերի վերաբերյալ։ Այնուամենայնիվ, մեր քարտաշարժկետ մտեցումներն ունեն, ունեն որոշակի մարտավարական տարբերություններ որոնց հիմքում ընկած է մեր ընկալումների տարբերությունները որոշակի գործոնների վերաբերյալ, այդ թվում աշխարհի ու տարածաշրջանի խիստ անկանխատեսելի անկայունության, գարնի գծերի պաշտպանության մեթոդները, հայկական ռեսուրսների ու լցակների կերարման արդյունավետությունը, աշխարհակհական դերակատարների շահերի ու լցակների ազդեցությունը։ Ուսային գծենայով այս հարցերի շուրջ բարբերաբար քննարկումներ ու բանավեճեր են ունենում այդ համամտанցական խորհրդի կազմով Ինձ համար մի բան միանուշանակ է որ Արցախում չկա մի պաշտոնյա որը կարող է շեղել մեր ռազմավարական նպատակներից եւ Արցախը տեսնի ադրբեջանի կազմում Ոստի խիստ անընդունելի են շարկումներ ադրբեջանի հետ ինտեգրացիայի պայքարի դատարձման եւ այլ հարցերի շուրջ դրանք դավաճանական հարվածներ են հենց Արցախի ժողովրդին Ես վստահ եմ, որ անկախ իշխանություններim գտնվող անձերից Արցախի ժողովուրդը չի կարող դադարեցնել իր պայքարը հանուն սեփական հողumi իր իրավունքների ու արժանապատվության։ Անձիկ անցողիկ են, իսկ այս ժողովրդի ներառյալ Արցախյան հատվաթի պայքարն ու ազգային ճահերը հավերժական։ Մենք այստեղ ենք մեզ վստահված ժամանակահատվածում ապահովելու այդ պայքարի շարունակությունը եւ ազգային ճահերի պաշտպանությունը։ Օվ այս ճանապարհից շեղվի գստանա պետական ու ժողովրդական, բայց պետական ու ազգային դավաճանության համար։ Իսկ մարտավարական հարցերում բանավիճի գլխավոր դատավորը ժամանակն է։ Մյուս կողմից պետք է դիտակցել, որ շատ հեշտ է պաշտոնական պատասխանատվություն չունեցող եւ այս պետքի միայն արտաքին մասը տեսնող մարդկանց համար ողրզապես քննադատել եւ առերեւույթ խելամիտ խորորներտալ։ Այնինչ իրականությունը շատ ավելի բարդ է։ Եվ աննարժե՞շտ զուշավոր եւ հետեւողական աշխատանքով մեր վիրավոր նավը հանել ալեկոծություններից ու հասցնել 파րոսին։ Եվ այդ առումով որքան էլ կարևոր է հանունության հետ բաց ու անկեղծ երկխոսությունը, միևնույնն է։ Բոլորը պետք է գիտակցեն, որ ամեն ինչ հնարավոր չի հրաապարակային ներկայացնել, քանի որ մեզ միայն մենք չենք լսում այլ հակառակորդը։ Բուրաշ վառնում ամեն մի տվյալ ու հանգամանք մեզ ավելի ցոլացնելու առումով։ Տեղեկացնում եմ նաև որ ես առաջարկել եմ գլխաոր դատախազ Գուրգեն Ելսյանին ստանձնել պետական նախարարի պարտականությունները։ Ուրախ եմ, որ նա պատրաստ է այս ցանը իրավիճակում վերցնել այդ դժվար պատասխանատվությունը։ Վերշնական որոշման մասին առաջիկայում նա հայտարարություն կտարածի։ Անտրանելեն պարոն Ներսյանի տեխնատուրությունը հաշվի առնելով նրա մասնագիտական ու մարտկային որակները, աշխատանքում ցուցաբերած պրոֆեսիոնալիզմը, արդարամտությունը, սկզբունքայնությունը, պետականամետությունը։ Աշխատանքի բնույթով պայմանավորված պարոն Ներսյանի կողմից նպաստ Արցախի կատարած բազմակի աշխատանքներ չեն բարձրացանվում, դրանց մասին տեղեկացված են շատ համանաֆակ մարտիկ, համոզված է միոր հանրությունը նույնպես այդ ամենին մասին կտեղեկանա եւ կիրազեկվի։ Թե ինչ ցավալի աշխատանք է կատարել Դատախազության կողմից վերջին 2 տարում Գուրգեն Ներսյանի ղեկավարությամբ։ Նոր պետական նախարարի համակարգման Բնականաբար, ինչպես արայսօր կարևոր որոշումները կայացվելու են Անվտանգության խորհրդի եւ կառավարության գազմերով կոլեգիալ քննարկումների արդյունքում, հնարավորինս ապահովելով նաեւ հանրության ներառական մասնակցությունը այդ գործընթացներում։ Ինչպես շարունակել պայքարը եւ ինչ դերակատարություն ունի Արցախի յուրաքանչյուր քաղաքացի։ Սա Բա վերջին, բայց եւ ամենակարևոր հարցն է։ Մեզնից յուրաքանչյուրի զղխված շատ մանկա Արցախի Ավելի լավ ապագայ քերտman գործում եւ խիստ անընդունելի ու վտանգավոր է հակառակորդի կողմից տարածող անօգնականության ու անտարբերության մտայնությունը։ Արցախի ապագայի վրա ազդող գլխավոր գործոնը մնում է Արցախի ժողովրդի կազմն ու վարկը, որը կտրելու ուղությամբ է հնարավորինս աշحاتում է ադրբեջանական կողմը, գիրառելով ֆիզիկական եւ հոգեբանական ճշմար հանցավոր ուլայն գործիքակազմ։ Երականչուր քաղաքացի ունի առնվազն երկու հստականելի կարծախի ապագայի համար։ Այն է. ապրել Արցախում եւ ամենօրյա սրտացավ նախաձեռնող, աշխատանքաբար բարելավող աշխատանք կատարել սեփական դիրքում զինվորականից ոչ ուսուցիչ, հողագործից ոչ հանրային ծառայող։ Որքան էլ դժվար թվա պայքարը, մի એમ նույն է։ Լույսներ կան եւ դրանից փաղճելը փախոստ է սեփական արժեքներից ու պատասխանատվությունից։ Իսպետությունը առավել քան երբևէ բոլոր հնարավորություններով կագնացել լինելու յուրականչուր քաղաքացուողքին։ Գիսելով պայքարի ու պատասխանատվության պատվաբեր բերը։ Հետևաբար մենք շնորակվում ենք մեր պայքարը հանուն հայկական անկախ ու ամոտնակ Արցախի վճռական օրեն ապրելով սրտացավորեն գործելով Արցախում։ Շնորհակալություն ձեզ։